Մենք նորից ուղի եթերում ենք, իմ հյուրն է հասարակական գործիչ բժշկուհի Նունե Ներսիսյանը, բարեձեցիք Ներսիսյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը, ինչ որ իմաստով դուք ահազանգ հնչեցրեցիք, որ Աչաջրի հիվանդանոցը հերթը, ընդդատունը հերթական անգամ կանգնած է վտանգի առջև, գիտենք, որ տարիկես առաջ, մոտավորապես 2 տարի առաջ, այս նախարարը Թորոսյան անունով նախարարը որոշում էր կայացրել սահմանամերձ գյուղերի ծննդատները փակել, դե մարդիկ գիտեին ինչ են անելու, սա ինչ է իրենց տեղյակի։ Դուք ձեր մի քանի գործընկերների հետ միասին, դուք Մարինե Խաչատրյան, էլ ինչ որ անձի ամեն ինչ փորձեցին անել լրացուցիչ աջակցություն Սփյուռքի ներկայացուցիչների միջոցով, հա, տրամադրել հիվանդանոցներին, որպեսզի մեր իշխանավորները չասեն, դե դալրացի բեռ է, անիմաստ է եւ այլն իմաստ չունի պահել, բայց ինչևէ իրենք հետամուտ են եւ փորձում են նորից փակել, հիմա արդեն տնօրենին են հասել եւ այլն, ինչ ինֆորմացիա ունեք։ Ասեմ, տեղին Անժելա, բավականին վերջերս մոտ 1 ամիս, ամիս ու կես առաջ Ֆրեզնոյի հայ համայնքի հպատոս Պերճապգարյանը Հայաստանում էր, ես Կորյունի հետ, ես պարոն Պերճը եւ Կորյունը Վարդապետյան, տնօրենը Աչաջուր առողջական կենտրոնի հանդիպեցինք եւ պարոն Պերճը խոստացա, որ գումար կուղարկի այդ վիրահատական սեղանը վերանորոգելու եւ վերջերս մոտ 15 օր առաջ բավականին մեծ գումար, մոտ 4.5 միլիոնի չափ պարոն Աբգարյանը ուղարկել էր այդ վերանորոգման համար, որպեսզի Աչաջուր առողջական կենտրոնը ունենա լիարժեք ապահովված բոլոր ստանդարտներին համապատասխան վիրահատական սենյակ, իր սեղանով, ամեն ինչով։ Բայց այսօր մենք կանգնած ենք փաստի առաջ, այսինքն դա ուղղակի մեջբերում էր նրա համար, որ այդ բարեգործությունները կապված Աչաջուր առողջական կենտրոնի հետ դեռ չէր դադարել, ու մենք ամեն օր անընդհատ, ես այսպես ասած ձեռքս պուլսին պահած հետևում է Աչաջուրում ինչա կատարվում։ Երեկ ես ինքս անձամբ Կորյունի հետ խոսել եմ, հարց եմ տվել, Կորյուն կա նման բան, որ քեզ պարտադրում են դիմում գրել եւ այլն, ճիշտ է, Կորյունը ժխտում է, հերքում է, ասում է, որ չկա նման բան, ես ինքս համաձայն իմ դիմումի եմ ազատվում, բայց դուք լավ հասկանում եք, չէ, ինչի է համաձայն իր դիմումի ազատվում, որովհետև կա, չէ, ժողովրդական մի այսպես ասացված, ասում է, ոնց են ասում, ապսեն ընկնում է զրնգոցը ավելի բարձր է գալի, արդեն 2-3 օրա համացանցում ինչ-որ աղմուկ կա, որ Տաուշի մարզպետը Ղալումյանը, ով կարծեմ թե մեր վարչապետի, չգիտեմ ինչն է, քաղորսանիկ են, եսի ինչ են, այնտեղ սկսել է իր, այսպես ասած, վրեժխնդրությունը բոլոր են մարդկանցից, ովքեր քաղաքական հայացքներով չեն կիսում իրանց հետ, այսինքն ովքեր կամ իմ քայլ չեն քվեարկել կամ չգիտեմ, այսպես ասած, համակրանք չունեն իրանց քայլի հանդեպ եւ այլն եւ այլն։ Այսպես էլ այս մարդիկ չհասկացան, որ միշտ բժշկը ապաքաղաքականացված է եղել ու բժշկի համար երբեք նշանակություն չի ունեցել։ Իմ քայլն է իրանց քայլն է, թուրքի քայլն է, հայի քայլն է, չգիտեմ ում քայլն է։ Բժշկի համար կարևոր է, որ ինքը իր պացիենտին կարողանա ճիշտ բուժել ու փոխարենը շնորհակալություն ստանալ։ Այսօր բժիշկները մեր ու մենք հասել ենք նրան, որ Կորյունը ինքը իր ձեռքով գրել է ազատման դիմում, նորից եմ կրկնում, պարոն Վարդապետյանը հերքում է, ասում է, որ ես եմ գրել, բայց ես համոզված եմ, որ ինքը չի գրել, որովհետև էլ եմ կրկնում, մենակ Կորյունը չի ընդեղ իմ ընկերը, ամբողջ Տաուշի մարզում, ես գիտեմ, որ իր վրա ճնշումներ է եղել, ու այս ճնշումները շատ է շարունակվելու դեռ, ու կարող եմ մի բան ասել, Նիկոլ Փաշինյանը բավականին մեծ ձայներ հավաքեց ում շնորհիվ, հավաքեց այն բիոմասայի շնորհիվ, չեմ ուզում մեր ազգին նեղացնեմ, չեմ ուզում վիրավորեմ, բայց այն մարդիկ, ովքեր ինտելեկտուալ մի քիչ ավելի քիչ զարգացած էին, գնացին ընտրեցին Նիկոլ Փաշինյան, իրանց քայլը, թուրքի քայլը, ու ինքնակազմակերպվող մի կառույց կա Հայաստանի Հանրապետությունում, դա բժիշկներն են, որ իրանք արագ ինքնակազմակերպվում են։ Տիկին Անժելա, չեմ ուզում, այո, ես չեմ ուզում որևէ մի մասնագետի, որևէ մի ոլորտի աշխատողի կամ սովորողի նեղացնեմ կամ վիրավորեմ, բայց ես լինելով բժիշկ միշտ ասել եմ, բժիշկների ինտելեկտը մի տեսակ ուրիշ է, իրանց կրթվածությունը, իրանց հասկանալը, իրանց մակարդակը ուրիշ է, պատասխանատվությունը ուրիշ է, որովհետև միշտ բժիշկը գործ ունեցել մարդու կյանքի հետ, բժշկից է կախված եղել կյանքը, ու Նիկոլ Փաշինյանը իր այս քայլերով ուզում է այդ
կառույցն էլ վերացնի, հասկանու՞մ եք։ Արսեն Թորոսյանը 3 տարի փորձեց վերացնել այդ կառույցը, փակելով ծննդատները, ազատելով կոմպետենտ մասնագետներին, փակելով, չգիտեմ, հակատուբերկուլյոզային դիսպանսերը, փակեց ձեակենտրոնը, տարբեր տեղեր, տարբեր բաներ, տարբեր բժիշկների հանդեպ ինչ որ վրեժխնդրություն, հետապնդում, չգիտեմ ինչեր, ինչեր, ինքը հասկացա, որ չի ստացվում։ Հիմա մենք այլ կերպ ենք փորձում, իրանք փորձում են շարունակել իրանք գործը, վերացնել այդ բժշկական համակարգը, բժիշկների հասարակությունը, ինչի համար, որովհետև երևի այդ հասարակությունը այն մարդիկ են, որոնք կարան ինքնակազմակերպվեն և գլուխ բարձրացնեն այս ամեն ինչի հանդեպ։ Ինչ է կատարվում այսօր Հայաստանի Հանրապետությունում, բժիշկները չեն գնահատվում։ Չարչյանի նման մարդը, ով կյանքեր ա փրկել, ես համացանցում կարդացել եմ, որ ՀԿՑ-ի ինչ-որ, հա, Սասուն Խաչատրյանի հորը, թե ծնողներից ինչ-որ մեկի ինքը վիրահատել է, այսօր Չարչյանի նման մարդուն վիրահատել են ու ինքը կալանքի տակ է, բնական է, հիվանդանոցում է, բայց երևի թե մի ամբողջ, չգիտեմ, բրիգադայա զորամիավորում է, ինչի այդ մարդուն հսկում են, որ հանկարծ թեկուզ տան անդամները չմտնեն իր մոտ, մի հատ տակ ինչ-որ սուպ տանեն, որ այդ մարդը հետ վիրահատական առողջականը վերականգնի։ Սա է այսօր կատարվում։ Այսօր բժշկին շնորհակալություն հայտնելու փոխարեն բժշկին վարկաբեկում են, բժշկին հետապնդում են, բժշկին ամեն ինչ անում են, որ բժիշկ ասած հասկացողությունը այս Հայաստանի Հանրապետությունից վերանա։ Գիտեք, տարբեր երկրներ գոյություն ունի նման հասկացողություն, բժիշկների պաշտպան։ Ոնց որ ասենք մարդու իրավունքների պաշտպանն է Հայաստանի Հանրապետությունում կամ ամբողջ աշխարհում օմբուդսմենը, նույն ձևի տարբեր երկրներում կան։ Մեր Հայաստանի Հանրապետությունում ես շատ զարմանում եմ, որ չկա, և նաև զարմանում եմ մի բանի վրա, որ դեռ բժիշկների մեջ կան մարդիկ, ովքեր գերի լինելով իրանք իրանց աշխատավարձին կուլ են տալի այս ամեն ինչը, ու ես հույսով եմ և սպասում եմ, որ կգա օր, որ այդ բժիշկներն է գլուխ կբարձրացնեն, որովհետև 3 տարվա մեջ դուք գիտեք շատ հատուկ ենք կային մարդիկ, ովքեր խոսում էին այս ամենի մասին, վախում էին մարդիկ, բայց հիմա մի քիչ արդեն ավելի այդ շրջանակը խոսացողների, հասկացողների ավելի մեծացել է, ընդլայնվել է, ու հուսով եմ, որ բոլորը ոտքի կկանգնեն ի պաշտպանություն ցանկացած բժշկի, ով աշխատում է այստեղ, որովհետև բժիշկը դա այն մարդն է, ումից կախված է, կապ չունի վարչապետը ինքը, թե փողոցում ինչ-որ արվածաղիկ վաճառող, ումից կախված է տվյալ մարդու կյանքը։ Հուսանք, որ կգա մի օր, որ կունենանք մի ղեկավար կամ չգիտեմ, այս ղեկավարներից որևէ մեկը կհասկանա, որ չի կարելի բժշկի հետ նման կերպ վարվել, ոչ հանցագործություն արել, ոչ երկիրը դավաճանել, ոչ երկիրը ծախել, ոչ մի բան չեն արել։ Վերցնում ենք Աչաջրի կորյունին, հեռացնում անդեղ աշխատանքից, դուք գիտեք, Տիկին Անշելա, ամբողջ Տաուշի մարզի այդ կողմը սկսած այն գյուղից, որ ինքը պատրաստվում է հանձնել, Բաղանիս, Ոսկեպար եւ այլն եւ այլն, բոլորը վստահում են ու բոլորը բժշկի են գալ Աչաջուր առողջական կենտրոն, նրա համար, որտեղ այդտեղ աշխատում է կորյուն վարդապետյանը, ու այսօր կորյունին հեռացնելու ես հասկանում եմ, հաջորդ քայլը լինելու է Տաուշի Աչաջուր առողջական կենտրոնի փակումը։ Ու այսօր ես էլի զարմացած եմ մնացել, որ առողջական կենտրոնի աշխատակիցները դեռ ձեն չեն հանում, պլյուս այդ գյուղի բնակիչները, որ կորյունի նման բժշկից իրանք զրկվում են։ Հասկանու՞մ եք, շատ բարդ է գտնել բժիշկ, ով ընտանեկան բժշկի պես է քեզ հետ, ով ընտանիքի անդամի պես է, ում վստահում ես։ Ցանկացած հիվանդություն կարելի է հաղթահարել մի պայմանով, երբ որ դու վստահում ես քո բժշկին։ Եթե վստահում ես քո բժշկին, դու հիվանդությունները ցանկացած կհաղթահարես։ Իսկ ես իմ աչքով տեսածն եմ ասում, ամբողջ այդ Տաուշի մարզի այդ կողմի ամբողջ գյուղերի բնակիչները վստահում են կորյունին։ Կորյունը պատերազմի ժամանակ, Տաուշյան պատերազմի ժամանակ, դուք գիտեք, որ ես դեղորայք տարա այնտեղ Բերդի հոսպիտալ օգնություն, գնացել եմ, կորյուն չեմ գտնում, պարզվում է, որ կորյունը մեկ Բերդում է լինում, մեկ Աչաջրում, մեկ գնում այդ Կարմրախպիր գյուղ այն Տաուշյան պատերազմների ժամանակ, որտեղ որ վիրավոր կա, ինքը իր մեքենայով, փոքր ապտեչկան իր մեքենայի մեջ, մարդը գնում է վիրավոր զինվորներին բերում, առաջի օգնությունը ցուցաթալի ուղարկում է Երևան, ու այսօր նման տղայից, նման բժշկից շնորհակալություն հայտնելու փոխարեն, նրա համար, որ քաղաքական հայացքներով չի կիսում դավաճանների հետ, մարդուն ազատում են աշխատանքից։ Դե ինչ ասեմ, թող ամբողջ բժշկական հասարակությունը, բոլոր նրանք, ովքեր լռում են, թող նստեն սպասեն, որովհետև այդ լուրը մի օր իրանց դուրն է թակելու, ես ուրիշ ասելու բան չունեմ։ Շնորհակալություն, խնդրում եմ մնալ մեզ հետ, մի փոքր անց մենք նորից կլինենք ուղիղ եթերում, բայց այս թեման մենք միշտ կպահենք մեր ուշադրության կենտրոնում։
դուք այն ամենը վստահություն ունեք, որ հաջորդ քայլը լինելու է փակվել, հա, հեռացնում են։ Ես վստահ եմ, որ հեռացնում են, գիտեք, Տեկին Անժելա, փակվելու մասին դեռևս 1-1.5 տարի առաջ էին խոսում, որովհետև գտնում են, որ Իջևանի բժշկական կենտրոնը մոտ է ու կարող են տանել, բայց չեն ասում, որ այնտեղ կան գյուղեր, որ թուրքի դիտարկետի տակով պետք է տանեն, հղիներին, վիրավորներին, տարեց մարդկանց, չգիտեմ, տարբեր հիվանդությամբ մարդկանց, դե գիտեք, ամենահատկանշականը ինչ է, փակող ծննդատների աչաջուրի ծննդատունը, քաջարանի ծննդատունը, մենք նայեք որ տեղերի ծննդատները, որ տեղերը, որ ինքը պետք է հանձնեն, իրենք շատ լավ գիտեն, իսկ աչաջուր ոսկեպար բաղանից, այնտեղ 10-15 րոպեի ճանապարհը, այն գյուղերը, որոնք որ պետք է Տաուշի մարզում հարգելի Նիկոլ Փաշինյանը հանձնի, իրան չի նա պետք, որ դա մնա։ Շնորհակալություն, մնացեք 6 հետ, շնորհակալություն։